ես պետք է այսօր ռոմանտիկ ընթրիկ կազմակերպեմ ու ամեն ինչ պետք է իդեալական լինի։ Բայց այդ ո՞վ է որ տենց խառնվել է իրար։ Չգիտեմ ո՞վ է, բայց $200 կանխը վճարը թողա։ Ահա, $200 ասացի։ Եղավ, լսում եմ, ամեն ինչ լավ կլինի։ Իքին ռոզա։ Դες որ ես գնացի, ոչո, խնդրում եմ, ուշադիր, ուշադիր։ Ես տավարիշ կապիտան։ Եթե այսօր իրանց դուրը գա, ես բոլորի համար լավա լինելու։ Այսօր աղբերդ գմբեի շրանը։ Հասկացի, որ ամեն ինչ լավ եղավ, ես քեզ երակի կվճարեմ, հա։ Երակի։ Այսինքն, դի առաջ 1000 էի տալի, հիմա 3000 կտա։ Հա, լավա չէ մտածը, լավ։ Ռոշան, ես էլ տավարի միսը։ Ապրես։ Ինչ տավարի միս։ Մոկոս ինչ մայկա ես հակել։ Պապեր ոցելա։ Պապի։ Աշխատուի դուր է եկելի։ Աշխատուն է դեսել աշխատուեցի։ Դե որ դու եկա ակցել մայկա դես տվեց։ Ապրես մոկո։ Մյուս անգամ զուգարանը թղթի հետերից կգնաս։ Մոկո։ Էն միկրովալնովկեն անջատել ես։ Այդ տղա մոկո։ Հա շեֆ, ասա։ Ասում եմ են սթեյքը անջատել ես։ Գործեբանով արխայ։ Լսի մատ ուղեղդ միացրա, ասում եմ միկրովալնովկեն սթեյքը անջատել ես։ Հա պատից ասա անջատել եմ։ Ապրես, բայց եթե մասու։ Այդտեղ մկո։ Մկո։ Հաշի։ Սթեյքը ինչի՞ չէ իր անջատել։ Այ ես։ Անջատել է, չի անջատել երևի։ Բայ, բարև ձեզ, պարոն։ Եվտիկին Գրիգորյան։ Պարզապես էլ նրա։ Մի երկել ընդամենը, մատ նվագեք, ես էլ 50% ձեռք կանեմ։ 50%։ Պարոն Գրիգորյան, մի նրվայնացեք, կներեք այդ ամեն ինչի համար։